Նախագահը սկսեց, վարչապետը շարունակում է։ Նախագահականում ու կառավարությունում նույն հանձնարարականներն էին։ Կայանատեղիների և մայրուղիների արագաչափերի կառավարողը պետությունն է լինելու։ Ոստիկանապետը, արտարադատության ու ֆինանսների նախարարները ընդհանուր հայտարարի են գալու ճանապարհային ոստիկանության տեսահսկման օպերատոր Security Dream-ի հետ։ Ոստիկանության պետին մինչև նոյեմբերի 30-ը ներկայացնել ճանապարհային ոստիկանության համակարգի բարեփոխումների հայեցակարգ, սահմանելով հստակ ժամկետներ և չափելի էական արդյունքներ։ Ճանապարհային երթևեկության համար տուգանքներից հավաքված գումարի 50%-ը փոխանցվում է ոստիկանության արտաբյուջետային ֆոնդեր, իսկ մյուս 50%-ը մասնավոր Security Dream-ին։ Ֆինանսների նախարար Վարդան Արամյանը բացատրում է, տեսախցիկների սպասարկման համար այն ծախսերը, որոնք արել է այդ ընկերությունը, հիմա պետությունը կանի։ Գումարները գալիս են, դա պետական գալիս է արտաբյուջե, դրանից հետո բաշխվում է Security Dreams-ին, որպես ծառայությունների գնում։ Այդ գումարները մենք ինքներս ենք տնորինելու։ Վարորդներից կարմիր գծերի համար գումարներ գանձող Parking City Service-ի գործառույթներն են անցնելու են քաղաքապետարանին։ Ֆինանսների նախարարին և ՀՀ արտարադատության նախարարին։ Աջակցել Երևանի քաղաքապետին Parking City Service և Locator PV կոնսորցիումի հետ բանակցություններին մեկ շաբաթյա ժամկետում ներկայացնելով իրավական լուծումները, որպիսի սեփականության ձևով պայմանավորված նրանց գործառույթները, այդ թվում ֆինանսական հոսքերի ամբողջական տնօրինումն ու կառավարումը անցնեն համայնքային կառույցներին։ Ապօրինի հարստացողների դեմ, այսպես ասած, պետք է առնել քրեական պատասխանատվության կենթարկվեն այն պաշտոնյաներն ու ակտիվները գերազանցում են օրինական եկամուտները։ Հարցի լուծումը արդարադատության ու գլխավոր դրամատան ուսերին է։ Շատ դեպքերում պարզ չէ արդյոք հայտարարագիր ներկայացած անձը իրականում ստացել է հայտարարագրում նշված փոխառությունը, թե ոչ։ Հայտարարագիր ներկայացնող պաշտոնյաների ցանկն էլ ընդլայնվելու է, ինչպես պայքարել կոռուպցիայի դեմ, ինչ սխեմաներ ու ծրագրեր մշակել։ Հակակոռուպցիոն մարմնի աշխատանքները վերահսկելու է արդարադատության նախարարությունը։ Հունվարի 1-ից ուժի մեջ կմտնեն գազի նոր սակագները։ Կարապետյանը ևս մեկ անգամ հիշեցնում է, սակագների նվազումն իրականացվելու է ի հաշիվ Գազպրոմ Արմենիայի։ Բնակիչ բաժանորդը վճարելու է 139 դրամ, գործող 146 դրամ 70 լումայի փոխարեն։ Սոցիալապես անապահովները տարեկան մինչև 600 խորանարդ մետր գազ սպառելու դեպքում 1 խորանարդ մետրի համար վճարելու են 100 դրամ։ Ջերմոցային տնտեսություններն էլ 1000 խորանարդ մետրի համար 120-ի փոխարեն 100,000 դրամ։ Սոցիալապես անապահովներին ու նպաստառուներին, ջերմոցային տնտեսություններին ու վերամշակող ընկերություններին հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը ներառելու է առանձին խմբերում։ Որոնք են աղբյուրները այս գումարների? 4 աղբյուր են։ Հունվարի 1-ին ավարտվում է պայմանագիրը տրանզիտի Վրաստանի հետ, և այնտեղ կան ակնկալիքներ, որ տրանզիտի գինը նվազի։ Երկրորդը, սակագների նվազման արդյունքում Գազպրոմ Արմենիան ակնկալում է շուկային լայնում։ Երրորդը, Գազպրոմ Արմենիան իր մոտ օպտիմալացում կանի։ Եվ չորրորդը, Գազպրոմ Արմենիայի հիմնադիրը ֆինանսական ռիսկերը, որոնք առաջանան այս ընկերությունում, վերցնում է իր վրա։ Հասարակությանը չփվելու հարցում գերատեսչությունները թերանում են, վարչապետն էլ դժգոհում, ամբողջ ծանրաբեռնվածությունն իր օգնականների ուսերին է։ Ձեր կայքերը նորից ռևիզիա արեք, թեժ գծերը աշխատացրեք, պատասխանատուներին կոնկրետ նշեք, որովհետև իմ օգնականներն ու խորհրդականները քանի օրվա մեջ, բացի զանգերի պատասխանելուց և հանդիպելուց, ոչ մի բան չեն կարող անեն։ Իրանք իմ աշխատանքային ռեժիմից դուրս են եկել։ Ես ոչ իրենց կարող եմ հանձնարություն տամ, ոչ իրենց հետ հանդիպեմ, խոսեմ։ Օպտիմալացման ալիքը մտել է կառավարական շենքերից ներս։ Կփակվեն արտակարգ իրավիճակների, մշակույթի, սպորտի նախարարությունների մի քանի պոակների, ինչպես նաև ջրային տնտեսության պետական կոմիտեի Հարպասևան թունելի վերականգնման ծրագրերի իրականացման գրասենյակի դռները։ Շատ դուր է գալիս այս որոշումը։ Վանուհի Ավաքյան, Աշոտ Խաչատրյան, Երկիրն այսօր։